Նայեք, Օվերչուկը եկավ Հայաստան ու ինչ հայտարարեց։ Ապշած է ես։ Ինքը ասեց, մենք ունենք գրեթե 10 միլիարդի հասնող արևտրա շրջանառություն, միջև տարվա վերջը ուզում ենք հասնել, չեմ հիշում, 15 միլիարդի, 16 միլիարդի։ Որտեղից այդ կամ ապրանք մենք, նույն Ռուսաստանը, որտեղից այդ կամ ապրանք, որ 2-3 ամսում կրկնապատկվի գրեթե մեր արևտրա շրջանառությունը։ Դրա համար Ալիևը անմիջապես ասեց, սանկցիաներ են շրջանցում Հայաստանը, տարածեց այն օգտագործեց այդ նույն պահին։ Այո։ Դա ինչ է նշանակում, շատ ճիշտ եք ասում, մեր հարգելի մեր լսողը, շատ ճիշտ եք ասում, կա լուրջ կասկած, որ ալիգարխները եւ պարզը շրջապատում Նիկոլ Փաշինյանի կան մարդիկ, ովքեր ստեղ ուղղակիորեն ունեն շահեր, ուղղակիորեն շահ։ Օրինակ, առնել ապրանք Եվրոպայում, Չինաստանում տեղափոխել Ռուսաստան, Ռուսաստանից ոսկին բերել այլ երկրներ։ Ի դեպ ասեմ ձեզ, պաշտոնական տվյալները Ռուսաստանի մերը չէ։ 88% ոսկու, որը դուրս էր բերվում Ռուսաստանից, ինչ-ինչ նպատակներով, լեգալ, անլեգալի մասին չեմ ասում, 88% Հայաստանի մաքսային բաներով է անցնում։ Պարզ է, որ ստեղ ինչ-որ գործարքներ են, անպայման չի շրջանցող սանկցիաներ, բայց ակնհայտ է, որ ստեղ կոռուպցիոն ռիսկեր կան, համաձայն եմ ձեզ հետ միանշանակ, բայց ես նաև նշեցի որակը թիմի, որակը խորհրդականների, հասկանում եք, այդ բոլոր գործոնները իրանց էֆեկտը տալիս են, ու գիտեք, այո, շատ կարևոր է, երբ որ ղեկավարը ի վերջո ինքը որոշում է ընդունում, նույնիսկ եթե թիմը համաձայն չի կամ տատանումների մեջ է, տարակարծություն կա։ Լիդերի հատկությունը որն է, որ դու հասկանում ես, որ հիմա արևտրի շահը գլխավորը չի, հիմա գոյատևման հարցն է Հայաստանի։ Միշտ ինչ էր ասում, ու հետո սարեցրեց, միշտ ասում էր, ՀԱՊԿ-ը չի կատարում իր պարտավորությունը։ Հիմա ավելին ասում, սպառնում է։ Հա։ Ինքը միշտ դա էլ ասում։ ՀԱՊԿ-ը մեր համար արդեն սպառնալիք է դարձել։ Այո։ Սկզբից ասում էր, որ ՀԱՊԿ-ը չի կատարում իր պարտավորությունները, ու ճիշտ արեց, որ սարեցրեց։ Տեսակ, մենք միշտ ասում ենք, չէ, պետք է դուրս գալ, բայց նվազագույն քայլը Նիկոլ Փաշինյանն արեց, դու կառավարությունը սարեցրեցին։ Բայց երբ որ Նիկոլ Փաշինյանը ասաց, որ դա սպառնալիք է մեր անվտանգությանը, մեր պետությանը, դրանից հետո պետք է դուրս գար։ Այստեղ է, որ ես տեսնում եմ այս հակասող տարեր քաղաքականության մեջ։ Ուրեմն սարեցնել ՀԱՊԿ-ում մեր կարգավիճակը շատ ճիշտ քայլ էր, բայց այս խոսքերից հետո, երբ որ դու ասում ես, ոչ միայն չի կատարի ՀԱՊԿ-ը իր ֆունկցիաները, այլ ՀԱՊԿ-ը սպառնալիք է հայ ժողովրդի համար, Հայաստանի համար, անկախության համար, սուվերենության համար, սա թվարկեց ինքը, դե պետք է դուրս գաս։ Հիմա ինչի դուրս չգալիս, չեմ հասկանում, բայց դա նաև, գիտեք, իմիջային կորուստ է մեծ։ Պետության, է, ոչ թե Նիկոլ Փաշինյան, իմիջային կորուստ է։ Այս դեպի հայտարարությունից հետո ինքը պետք է ասել, մենք դուրս ենք գալիս, ու հույսում եմ, որ հասկանում են դա Նիկոլ Փաշինյանը, պետք է դուրս գալ այդ խոսքերից հետո։ Հիմա դուք հիշեցրեցիք Մարիա Զախարովան, որը իմ աչքի լույսը չի, բայց ինքը ասեց, անդրամաբանական է դա։ Դա անդրամաբանական է, այդ դեպքում դուրս եկեք։ Ուրեմն մնում եք ինչ-որ խաղերի համար, չէ՞, այդպես էլ ասես։ Չգիտեմ, ես չեմ կարծում, որ մենք պետք է դառնանք, գիտեք, բան էլի, երկիր, որը լուրջ չի ընկալվում, էլի, լուրջ ընկալվելը շատ կարևոր է աշխարհի կողմից։ Նորից կրկնում եմ, երբ որ դու ասում ես, Գայանե, շատ կարևոր է, հարգելի Գայանե, երբ որ դու ասում ես, որ ՀԱՊԿ-ը չի կատարում իր պարտավորությունները, դա չի պարունակում իր մեջ անպայման դուրս գալու գործոնը, բայց սարեցնելը, նու շատ տրամաբանական էր, մենք ողջունել ենք։ Ավելին, այս բնորոշումը, որ ՀԱՊԿ-ը վտանգ է հայ ժողովրդի համար, միանշանակ կիսում եմ Փաշինյանի հետ, բայց դրանից հետո պետք է դուրս գաս, ու այդ իմիջային բան է, գիտեք, այդ իմիջի շատ է խփում, ու իմիջին ոչ թե Հայաստանի ներսում, այլ Հայաստանի դրսում,
Այս բանի վրա բոլորը ուշադրություն դարձրել են, իմիջալ ձեզ ասեմ, այդ խոսքերի վրա։ Մարդիկ ասում են, այդ դեպքում դուրս եկեք, էլի, էլի եք մնում։ Դու նախ ուզում եմ ասել, որ ճիշտ նշեցիք, եւ ամերիկացիների հետ տարբեր ոլորտներում գնում է աշխատանք, այդ հիմա մենք ձեզ այդ ռազմավարական հարցերից ենք խոսում, բայց Մաքսային այդ ինստիտուտների համագործակցություն, մեր զինվորների պատրաստում, նաեւ այդ թվում մեր ռազմական Վազգեն Սարգսյանի ակադեմիայի համագործակցում, ցախ գնում է նույն Եվրոպայի հետ։ Հիմա գնում աշխատանք, այ հիմա պատվիրակությունները իրար հետևից գալիս են տարբեր ոլորտի, առևտրից սկսած, չգիտեմ, այդ վիզաների հեշտացման, իրար հետևից բարձր պաշտոնյաներ գալիս են, խմբեր, փորձագիտական, Ֆրանսիան ուղարկեց տեղ նախարարություններից մեկում, որ կառավարման հետ կապված մասնագետ նստի, կա ամերիկացիք ուղարկեցին մեր կառավարությանը, որ մասնագետ նստի այլ ոլորտի, միտքս ինչու՞մ է, գնում է աշխատանք հետ, մենք գնահատում ենք, բայց այդ աշխատանքը արդյունք չի տա, եթե դու քո ընտրությունը չկատարես։ Քանի որ ամերիկացիքը, գիտեք, իրանք հասկանում են, առանց ստրատեգիկ գծի չես կարող անել։ Օրինակ, ոնց կարան մեզ, գիտեք, միամիտ ենք մենք, լավ ժողովուրդ ենք, ֆանտաստիկայի ժանրից է դա, ֆանտաստիկը, հայերից լավ ժողովուրդ չեմ տեսե, բարի, հայրենասեր, պատրաստ ամեն ինչ անել, բայց շատ միամիտ ենք քաղաքական իմաստով։ Ոնց կարա Միացյալ Նահանգները մեզ մոտ կառուցի ատոմային կայան, այդ մոդուլային, ու ես գիտեմ, կա որոշում, հենց ամերիկյանը բերել ու ողջունում եմ այդ որոշումը կառավարության, բայց ոնց կարա հավատալ, որ ի վերջո ամերիկան իր պրոցեդուրաները, իրանց մոտ դա շատ բարդ պրոցեդուրաներ են, անի որոշում ու բերի դնի, երբ որ ստեղ կանգնած են ռուս զորքերը, լավ էլի, ցավը տանեմ, ես խնդրում եմ հայ ժողովրդին ու կառավարությանը, բոլորս լրջանանք, իրանք այդ ատոմակայանը կբերեն, եթե ստեղ չլինեն այդ ռուս զորքերը, ոնց իրանք կարան բերեն այս տեխնոլոգիաները, գիտեք ինչ արժեք ունեն։ Այո, ցանկացած պայմանագիր, ցանկացած Ռուսաստանի հետ վերցնեն, ցանկացած պայմանագիր, օրինակ ռազմաբազայի, այնտեղ ժամկետ կա, այդ ռազմաբազայի, հիշում եք, երկարաձգվել է մինչև 2044-ի, ուրեմն ժամկետային սահմաններ կան, նույնը սահմանապանները, գիտեք, կան նույնիսկ եթե ժամկետ չկա, գիտեք ինչ կա, այնտեղ կետ կա, որ եթե իրանք չեն կատարում պատշաճ իրենց սպարտավորությունները, կողմերը կարող են բողոքարկել եւ փոխել, վերանայել այդ հայտի բաները, ցանկացած, ուրեմն ես ինչ հեքիաթա պատմում, ցանկացած, օրինակ օրհասական է այսօր հանել մեղրից ռուս սահմանապակներին, եթե իրանք ինչ որ հաջողությունների հասնեն Իրանի հետ, չեմ հավատում, էդ էլ ձեզ ասեմ, բայց եթե ինչ որ հաջողությունների, այդ զինվորական խումբը, ասում են սահմանապահ, զինվորական խումբը լուրջ սպարտալիք է մեր հարավի համար, հանեք իրանց, հանեք, հոգնեցինք ասելով։